Անիում մոտ 400 եկեղեցի կար, բայց մենք սիրում ենք այն անվանել 1000 ու մի եկեղեցիների քաղաք։ Հնագույն մայրաքաղաքի պատմական բոլոր կոթողներն այժմ մեկ կազմի տակ են։ Դրանք լուսանկարելու եւ չափագրելու համար Սամվել Կարապետյանը Անիի այցելել 7 տարի տարեկան մեկ օր։ Ժամանակն իրեն արել է կան շինություններ, որոնց միայն հիմքերն են մնացել։ Հուշարձանագետ արձանագրել է լուսանկարչական սարքը ֆիքսել։ Ինչպիսին են դրանք եղել նախկինում, կարելի է տեսնել առանց երևակայությունը գործի դնելու։ Քանդված կառույցների լուսանկարների կողքին դրանց վերականգնված տարբերակն է։ Գրքի նորամուծությունը եռաչափ մոդելավորումով թվային վերակազմությունն է։ Բեխենց վանքը կամ նույնինքը կուսանած վանքը, դուք տեսնում եք այն վիճակում, ինչ որ կա հիմա, եւ տեսնում եք եռաչափ մոդելավորումով, ուրեմն վերակազմությունը, թվային վերակազմությունը։ Ճարտարապետության գլուխգործոց համարվող քաղաքը մինչև հիմա էլ զարմացնում է իր կոթողներով։ Անին ճարտարապետության խրախճանքի այնպիսի տպավորություն է, որ նախագծողները խաղ են արել եւ հաջույք ստացել։ Անշուշտ հայ ճարտարապետությունը համաշխարհային ճարտարապետության մեջ իր ուրույն տեղն ունի։ Եվ երբ որ այդ ուրույն տեղի մեջ ուզում ենք ներկայանալ, կարող ենք հենց Անիով ներկայանալ։ Գրքում ամեն բաժին սկսվում է քարտեզով, այստեղ նաև Անիի գլխավոր հատակագիծն է ներառյալ արվարձանները։ Առաջին անգամ քարտեզում նաև Հովի եկեղեցին է։ Սա առաջին քարտեզն է, որի վրա դուք Հովի եկեղեցին կտեսնեք։ Երբ որ Անին ստեղծվեց, սա միջնաբերդն է, ուրեմն միայն այս միջնաբերդն էր։ Հետո ավելացավ Աղջկաբերդի հատվածը եւ Աշոտյան պարիսպները այստեղ։ Ուրեմն այսքանն էր Անին։ Հետո երբ որ Սմբատ թագավորը, ասեմ մայրաքաղաք հրճակվելուց հետո, քաղաք սկսեց մեծանալ, Սմբատ երկրորդ թագավորը կառուցեց իր անունով հետագայում կոչված Սմբատյան պարիսպները։ Հրազդանում վերջերս Հովի եկեղեցու նմանությամբ եկեղեցի է կառուցվել։ Հուշարձանագետը նկատում է, թե Հևանի ճարտարապետական գլուխգործոցները 1000-ամյակից դեռ չեն գերազանցվել, լավ է, որ գոնե ավանդույթները պահպանելու փորձեր արվում են։